Եթե Նիկոլ Փաշինյանին հանդիպեք, նրան ի՞նչ կասեք։ Նրա երեսին կթքեմ, եթե ինձ չբռնեն։ Նա երես չունի։ Հայերի աչքերի մեջ նայելու իրավունք չունի։ Այդպես ատելություն նա սերմանեց ժողովրդի մեջ, ժողովուրդը խո հիմար չէ, չի։ Աղջիկ ջան, առաջվա ինքն որ կոչվի վարչապետ կոչեցյալը, կոմունիստների ժամանակ կոչվել է մինիստրների խորհրդի նախագահ։ Բոլոր մինիստրներին այդ մինիստրների խորհրդի նախագահն ղեկավարեր։ Եւ այդ ղեկավարը Տաջատ Պատեհի Սարգսյանն էր, որը ակադեմիկոս մարդ է, սա ով է տականքը։ Դու կարող ես համեմատություն դնել։ Կասեմ Աստված սիրես, մեր հողերը մի նվիրե հիվանդ Ալիևին, այդքան բան։ Կսեմ բարև ախպեր ջան։ Ինչ պիտի ասեմ ես։ Երկիրը խաղաղ պահե ու ժողովրդին լավ նայ։ Խաղաղություն լավ բան։ Հեչ բան էլ չեմ ուզել ասեմ, մենակ կասեմ, որ թոշակներս թող ավելցնեն։ Ես ճիշտ ասած սկզբում էի ուզում խոսել, որ այն գործը, որը նախաձեռնում ես, լուրջ ուղղամիտ ձևով տար առաջ, բայց այդ ժամանակ էլ հետո ես ինքս հարց տվեցի իմ մեջ, ինքը դեռ չուներ այն պատգամավորական խումբը, որոնք իրեն կտային այն միտքը, որ ինքը շարժվեր այդ ուղղությամբ։ Դրա համար ինքը իրեն իմիջը կորցրեց։